երեկոյան սպասում էինք անուն, անունը չեղավ, ինձ հետաքրիր եթե անվան չլինելը պայմանավորված է այս հանդիպումներով եւ ինչ որ հստակեցում պետք է մտցվի միջև երկու շաբթի, թե նախագահը իր ոչի մեջ է սիրում է բոլորին գցել նիարդային վիճակի մեջ վերջում է, թե թուլացած է այդպես արդեն շատ հեշտ հանգստացնել, թե իրականում կա որոշակի ճնշում եւ այդ ճնշման արդյունքում է որ անունը կոչացավ, այն հասեք Ես կարծում եմ մենք պետք է չափազանց մեծ նշանակություն չտանք թե այսօր է անունը տրվել թե վաղը, կարևորն այն է որ անունը կլինի, կլինի երկու շաբթի օրը, որտեղ դա օրենքի պահանջներին համապատասխան է, լինելու է պաշտպան գործադիր մարմնի նիստը, դրանից հետո քաղաքի նիստը, որի անդամ են բոլոր մեր խմբակցության անդամները, հուսակցության այնպես որ օրենքի պահանջին համապատասխան անունը կհնչի։ Կարևորը իմ կարծիքով ոչ թե անունն է, այլ այն վերաբերմունքը, որ դրսևորվում է եւ ձեր ասածի մեջ չգիտեմ ինչու դուք կատակի վերաձեցիք, բայց կարծում եմ նախագահի հայտարարությունը, որ երկուսից ավել անգամ նախագահ չպետք է առաջադրվի եւ նույնիսկ չնայած օրենքը թույլ է տալիս, որ վարչապետ նշանակվի, ինքը այդ պաշտոնին ևս չի հավակնելու, սա չափազանց կարևոր քաղաքական հայտարարություն է, որը իմ կարծիքով պիտի ողջունել ոչ թե անձի հետ կապված, այլ որպես քաղաքական դիրքորոշում եւ հայեցակարգ, որպեսզի մենք միշտ ընդունենք, որ Հայաստանը Ադրբեջան չի, արևելյան ասիական խանություն չի եւ Հայաստանում ժողովրդավարական գործընթացները անհետացան անշրջելի է։ Բարմին ես, կարծեմ մենք այդ հարցին արդեն շուտ ենք պատասխանել, մենք այդպիսին ենք, թե այդպիսին չենք, եւ մի տեսակ համեմատությունն էլ դիեր, մի տեսակ ծիծաղելի չի, այսինքն նորմ է պիտի Ադրբեջանի հետ համեմատվենք, Թուրքիայի Բաշու հետ համեմատվենք։ Որոշ ուժեր անընդհատ շահարկում էին եւ ես բոլորին մեկընդմիշտ պատասխան տրվեց։ Ես այդ կարծիքին եմ։ Եվ պիտի տրվեր այդ պատասխանը, որպեսզի որոշ ուժեր այլևս չեղաստեղը չքննարկեն եւ այսպես ասած մտավարժանքներով չզբաղվի։ Քանի որ պարոն Մինասյանը ուղղություն տվեց իմ հարցադրումից կենտրոնանալով նախագահի ասամնադրականի հետ կապված, քանի դուք էլ անդրադառնաք։ Հա, ես սկսեմ նրանից, որ գաղջ մթնոլորտից։ Իսկապես մենք հոգնել էինք մթնոլորտից, որի անունը գաղջ է, եւ ներկայացումը, որ սկսվեց, շատ հետաքրքիր է։ Ես համարում եմ, որ քաղաքականությունը դա նաեւ ներկայացում է, պետք է դա լինի հետաքրքիր։ Պետք է, որովհետև դա բոլորիս գործն է, բոլորիս է վերաբերում, դա շատ հետաքրքիր պետք է լինի, մեր քաղաքական կյանքը կարծում եմ, որ հետաքրքրացավ, առաջին տպավորությունը դա է, մենք դա ապրում ենք արդեն, սպասելիքներ կան եւ կարծում եմ, որ նույնիսկ դրական սպասելիքներ են։ Հիմա ասեմ, թե ինչի ինձ համար օրինակ կարևոր չի այլևս ազգանունը, ես դա կարևոր է, ընդհանրապես անհատը կարևոր դեր է կատարում։ Իրադրությունները զարգացած պետք է լինեն, պետք է համապատասխանեն այդ անհատին, բայց իրադրությունը ծնում է իր անհատին, ուզում ասեմ, ես չեմ թերագնահատում անձնավորության դերը, բայց երկու այդ համանդրության մասին եղած այդ հայտարարությունը հուսադրող է։ Մենք այսինքն արդեն ունենք քաղաքական նոր կուրս։ Ես դա հասկացա, որ եթե չեք նորանում, չէ՞։ Ուրեմն, եթեն էլ լավ, ինտրիգ կար եթեի մեջ, եթե չստացվի խանգարող ուժերը, եթե չստացվի, ոնց որ կա, դա տենց էլ կմնա ամենաքիչը, եթեն դա էր նշանակում, ինչին որ դուք սովոր եք, դա կստանաք, բայց ես ձեզ առաջարկում եմ նոր բան։ Ես ոնա կարծում եմ, որ սխալ էր չգնալ նախագահի հետ հանդիպմանը։ Այսինքն գնում ես, նախ դա սիմվոլիկ պաշտոն է, հրավիրում է նախագահը, դու ասում ես, չեմ ընդունում, չես ընդունում, ուրեմն մեր թխած հացն էլ պետք է չուտես։ Իսկ կարմիր գույնի փողկապ կարելի է կապել կամ լոլիկ ուտել, կոմունիստների ժամանակ մենք ասում էինք, չէ՞, ես այնքան սկզբունքային եմ, որ կարմիր գույնի լոլիկն էլ չեմ ուտում, պամիդորը կարմիր է, կոմունիստների գույնն է, դա այդպես չի։ Հրավիրում եմ խորհրդակցության, գնացեք, ասեք, որ համաձայն չենք այդ կուրսի հետ, մենք այլ բան ենք առաջարկում, այսպիսին է այդ բանը։ Ես կարծում եմ, որ ամենաքիչը դա կարող է ստացվել այս հանդիպումներից,
ոմանք կարող են ասել, որ այդ կուրսի հետ, սահմանադրության այդ քննարկման այդ ձևի հետ։ Ինչ է կարող։ Նույնիսկ դրանից համաձայն չէ։ Այդ ուժերը հիմա տեսեք տպավորությունը ինչպիսին է։ Նրանք ովքեր որ կհամաձայն են կոալիցիայի մեջ մտնել, դա նուրբ է, ես չասեմ էլի այսօր ինձ մասին ինչ կարծիք ունեմ, բայց ովքեր որ ընդդիմախոս կդառնան, դրանք նույնպես կլինեն, ես ոնց ասեմ, կոնվենցիոն հարաբերություններ կլինեն ընդդիմախոս, այսինքն պայքարի քաղաքակիրթ կանոններ կլինեն, եւ ազգային ժողովում, այո, եւ դե կոնստրուկտիվի մեջ մենք միշտ հասկանում ենք հանձնվող չէ, կոնստրուկտիվ, այսինքն բան, վարձկան բան էլի, երբ որ ասում են կոնստրուկտիվ է, դա նշանակում է դա դրածոն է, հիպեր ֆիկտիվ չէ, այսինքն ես չէ, ես կարծում եմ, որ իսկական ընդդիմությունը շանս է ստանում հաջորդ իշխանական ընտրությունների ժամանակ լուրջ ռեսուրսներ ունենալու, լուրջ պայքար ունենալու համար։ Այսինքն ընդդիմադիր դաշտին ես կարծում եմ, որ ընդեղ ոչ իր կանչի ասել, դուք հիմա ինչ որ ունեք, դրանից քիչ եք ունենալու։ Խոսքը նրա մասն է, որ պետական ռեսուրսները չեն օգտագործվի ընդդիմության դեմ, քաղաքական հուսակցության դեմ, պետական ռեսուրսները չեն օգտագործվի, որտեվ եթե սա հրաժեշտի սկիզբն է Սերժ Սարգսյանի, մենք գիտենք, որ Հրաժեշտը շատ 4 տարի դեռ կա։ 4 տարի էլի սկիզբը ասեցի, չաշի վերջը։ Հրաժեշտ, ուրեմն նա պետք է 4 տարին շատ քիչ է, որպեսզի իմ կարծիքով բավական ավերված քաղաքական դաշտում, քաղաքական դաշտը լավ հանձնելու համար։ Ինչ վարչապետ է, ինչ վարչապետ է լինելու կարելի։ Վարչապետը ես ասեցի, նա ներողություն, վարչապետը ես կուզենայի, որ դա վարձկան չլիներ, լիներ իսկական իրենց թիմից եւ կրեր պատասխանատվություն։ Չասեք ձերկերս, ականջներս, բերանս փակեն։